Բավարյան, մեզ մոտ է եկել դատարանից։ Խնդրում ներկայացնեք, թե ինչ փուլում է այս պահին դատական գործը։ Այսօր մեղադրական կողմը իր մեղադրական ճառը վերջնական ասաց, որ հիմա վրա ստեղության պահանջեց ազատազրկում բոլոր այն անբաստանյաների նկատմամբ, մոտավորապես բոլորին համարյա 19-ից մինչև 13 տարի, իսկ իմը 16 տարի ազատազրկում պահանջեց, որի համար ճիշտ ասած իմ մոտ իսկ քմծի ցավ առաջացրեց։ Ինչու ձեզ 16 մյուսներին քիչ։ Ինձ չեն սիրում։ Ինձ չեն սիրում զուտ երևի նրա համար, որ 15 թվականից մենք խոսել ենք Արցախի և շրջանների Ադրբեջանի հանձնելու մասին, խոսել ենք նրա մասին, որ ըստ էության եղել է ծրագիր, որ զոհերի գնով շրջանները պետք է հանձնվի պատերազմի միջոցով, գործողությունը միջոցով պետք է լինի։ Պայքարել ենք ընդդիմադիր դաշտում ցույցեր կազմակերպելով, որպեսզի նախորդ ռեժիմը ըստ էության չվերարտադրվի, և այդ ամենը իմանալով հանդերձ մեղադրող կողմը չվարանեց 16 տարի պահանջելով, և իմ մեջ ակամայից ճիշտ ասած մի զգացմունք առաջացավ, որ հիև հիշեցի մեր հայ ռազմագերիներին Ադրբեջանում, ում նույնպես 14-ից 16 տարի էին դատապարտել հենց Ադրբեջանում, Արցախում մարտական գործողությունների մասնակցելու համար, և ճիշտ ասած ծիծաղելով նույնիսկ հարցացի, ասի, ո՞վ վերջում Ադրբեջանին հանձնեք Արցախի 44-օրյա պատերազմի մասնակցելու համար։ Բավականին հետաքրքիր է, որ նույնիսկ սպանության գործերով նախքին և ներկա ռեժիմների, այսպես ասած, որոշ պաշտոնյաների, որդիների և օլիգարխների զավակների կամ հարակից մարդկանց, նույնիսկ սպանության գործով այդ մարդկանց այդպիսի ազատազրկում չեն տվել, բայց մեր հանդեպ, ինչպես տեսնում ենք, հիշեցնենք ձեր մեղադրանքը։ Մեր մեղադրանքը կայանում էր անում, որ ձեռք եմ բերել զենք զինամթերք ըստ էության, և մենք մտադրություն ենք ունեցել պաշտպանել Արցախը, դա արդեն հիմնավորված փաստացի դակամ երկրական գործում, և դեմ ենք եղել ըստ էության Սերժ Սարգսյանի ռեժիմին, և մտադրություն ենք ունեցել իրականացնել հեղափոխություն, որը որ տեղի ունեցավ 2018 թվականին, բայց ինչպես տեսնում ենք, համակարգը ինքն է որոշում, այլ ոչ թե ստեղեկությունի ժողովրդական ինչ-որ աղբյուրներ կամ սկզբունքներ պետական համակարգում, այլ համակարգը ինքն է որոշում, թե ով պետք է գա իշխանության և ով պետք է ինչ գործողություններ, քաղաքական մոնոպոլիա գոյություն ունի, որը ըստ էության պատկանում է մի քանիսին, ոչ ավել։ Ձեր առարկությունները որոնք են եղել և փաստաբանի առարկությունների բովանդակությունը։ Հիմա առարկություններ ներկայիս պահին չեն ներկայացրել, որովհետև ժամանակն է, որպես պաշտպանական կողմը հանդես գա պաշտպանական ճառով, ներկայացնելով իհարկե փաստարկներ, այն առարկությունները, որոնք փաստացի մեր ձեռքերում են, որից հետո դատարանը կհեռանա դատավճիր կայացնելու։ Ճիշտ ասած, չեմ ասի հիասթափված եմ, սպասելի էր այդպիսի որոշումը կամ այդպիսի պահանջը մեղադրող կողմից, դա ականջներն արդեն հետևի ձերում էր, թե ինչպես և ոնց պետք է, որ քաղաքական դաշտը այն կարգի բևեռացված և մոնոպոլիզացված է, որ հանդուրժել ինչ-որ մեկին, իրենց մոտ դա անընդունելի է։ Շատ ժամանակ ինձ զգուշացնում են, զգուշացել են, նաև հիմա էլ շարունակում են զգուշացումները գալ, որ խոսել քաղաքական դաշտում Արցախից, խոսել ընդդիմադիր տեսակետ ունենալը և այլն, դա շատ վտանգավոր է մեր քրեական գործի համար։ Մեղադրող կողմը ներկայացրեց նաև քաղաքական փաստարկներ, ասելով, որ Արթուր Վարդանյանը կազմակերպել է ցույցեր ընդդեմ սահմանադրական բարեփոխումների, Սերժ Սարգսյանի ռեժիմի վերարտադրման, ցույցերը պետք է լինեին փողոցներ փակել, նույն մեղադրիչի, հենց այդ նույն ձևաչափով, փողոցներ փակել պետք է լինեին, պետք է լիներ հրապարակներում նստացույցներ իրականացնել, փաստացի ինչ է ստացվում, որ երբ որ հասարակ ժողովուրդն է, այսպես ասած, ընդդիմանում, ըմբոստանում, դարգելված է ըստ օրենքի,
բայց երբ որ ընտրված համակարգի կողմից անհատական անձինք են քաղաքական քայլեր իրականացնում, կարևոր չէ թե ինչպիսի, դրանք ընդունվում են համակարգի կողմից, ըստ էության իրենց իսկ աջակցած, այսպես ասած, քաղաքական ուժերն են, որը մենք այսօր նույնպես տեսնում ենք, տասնյակ եւ նաեւ ինչու ոչ քաղաքական ուժեր եւ հասարակական կազմակերպություններ են աճել, ովքեր ընդդիմադիր խաղալով, այսպես ասած, ազգային դաշտում փորձում են հենց այդ քաղաքական դաշտում դառնալ խաղացող, բայց մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, թե ինչ նշանակում այսօր օթից ֆինանսավորված մարդիկ, ովքեր որ հավաքվելով մի քանի տասնյակ մարդիկ հավաքվելով ստեղծում են քաղաքական ուժեր, որոնք ոչ միայն աշխատում են հաջո այս ներկայիս իշխանությունների հետ, այլ նաև նախկին իշխանությունների համար, ու բավականին սերտ կապեր ունեն նրանց հետ, դա փաստացի ունենք, տեսնում ենք, եւ դա ինչի զարմացնում։ Դասիկ ես զարմացած եմ նրա համար, որ նախկին իշխանությունների դեմ, որի մասին խոսում են, որ սպանել են, թալանել են, կեղեքել են եւ այլն, նախկինները մեղադրում են ներկաներին, ներկաները մեղադրում են նախկիններին, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովից բղավում է, որ տեսեք, նախկիններն են մեղավոր, որ մենք այսօր ունենք սա եւ այլն եւ այլն, այդ զուհերի պատասխանատու մեղավորները նախկիններն են, ցույց տվեք մեկ նախկին, ով դատապարտված է, մեկին, գոյություն չունի։ Նախկինները մեղադրում են ներկաներին դավաճանության մեջ, բղծությունների մեջ, թալանի մեջ, կոռուպցիայի մեջ, երկու կողմը մեկը մյուսին մեղադրելով, այդպես ասած, քաղաքական դաշտը գրավել է։ Ցույց տվեք մեկին, եւ նախկիններից եւ ներկաներից, ովքեր այսօր դատապարտված են եւ դատապարտվածին այդպիսի մեծ ծավալի մեղադրանքով, գոյություն չունի։ Եվ շատ հետաքրքիր է, որ կան նաև ինչու ոչ անհատ անձին, քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ, ովքեր չգիտես ինչի շատ հետաքրքիր ձևով ամեն օր մռության կոչեր են անում, հայհոյանքներ են տալիս եւ այլն, բայց ես չտեսա որևէ քրեական գործ հաուսված այդ մարդկանց նկատմամբ։ Ես չեմ տեսել, ես հավոզված եմ, որ դուք նույնպես չեք տեսել։ Իսկ ինչ վերաբերում է այն մարդկանց, ովքեր որ անկախ են իսկապես եւ ֆինանսապես եւ քաղաքական տեսակետից, չեմ պատկանում որևէ ինչ-որ համակարգի ստեղծված կամ իշխանության հաճո կամ նախկիններին հաճո որևէ քաղաքական ուժի, այդ մարդկանց, այդ անհատներին, այդ քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին 24 ժամյա հալածում են, եւ հալածում են ոչ միայն մեր պետական համակարգի մեջ գտնվող իրավապահ մարմինները, դատախազությունը եւ այլն, քաղաքական ուժերը նախկին եւ ներկա, այլ նաեւ ադրբեջանցիները։ Ես այդ երկար մի բան լսեցի, որ ցայց մի 3 ամիս առաջ Ադրբեջանը 300-ից ավել Արցախում մասնակցած պատերազմի մասնակիցների նկատմամբ հետախուզում է հայտարարել։ Ցայց 3 շաբաթ առաջ, որտեղ որ ես հաշվառված եմ, 3 անձ են եկել, որտեղ որ ես հաշվառված եմ, ոստիկանության հակուստով, եւ հարցրել են, թե իրոք ես բնակվում եմ այնտեղ, թե ոչ։ Նու որնի որ հարևանները պատասխանել են, որ ներկայիս պահին այստեղ չի բնակվում Արթուր Վարդանյանը, իսկ հարցրել իսկ որտեղ է բնակվում, ասել են, ու չգիտենք, այլ հարցեր, եթե ինչ-որ բան կա, ասեք, ասել են, որ Արթուր Վարդանյանը գտնվում է հետաղության մեջ։ Դուք հետախուզում եք Ադրբեջանի կողմից։ Հետախուզության մեջ եմ գտնվում, այդպիսի պատասխան են տվել հարևաններին։ Իմ հարևանները զանգահարեցին, ասեցին, որ այսպես պես, դու հետախուզման մեջ ես։ Ինչու՞ ես զարմացավ, որ ասեցին, եթե ես հետախուզման մեջ լինեմ, ազգային անվտանգության ոստիկան դժվար թե իմ տեղը չիմանա, վերջիվերջո կուսակցության ղեկավար եմ, իմ հասանելի եմ ոչ միայն կայքերով, հեռախոսահամարով եւ այլն, իմ տեղեկությունների մասին իմանալը միաժամանակ շատ հեշտ է, միանշանակ շատ հեշտ է։ Մենք փորձեցինք ճշտենք օպերատիվ համակարգից, գնացինք ոստիկանություն, եւ այնտեղ ոչ մեկ տեղյակ չէր, թե ովքեր են եկել։ Մենք հանդիպեցինք օպերատիվ բաժնի ինչ-որ մի աշխատակցի հետ, եւ այսպիսի մի բան ասաց ինձ, եւ որը որ իմ մեջ ճիշտ ասած անհանգստություն առաջացրեց, ասաց, որ երբ որ Ադրբեջանը հետախուզում է հայտարարում, միջազգային հետախուզում է հայտարարում այն մարդկանց նկատմամբ, ովքեր մասնակցել են 44 հրա պատերազմին, եւ դա ամեն Ինտերպոլի միջոցով, Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլը ընդունել է այդ հետախուզությունները, չի մերժել,
Փաստացի ինչ է ստացվում, որ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ կան, որքեր հետախուզվում են Ադրբեջանի պահանջով. Խենթանալ կարելի է, ես չգիտեմ ինչ կարելի ասել ես ամենիչին, սա երևի առաջին մարդիկ, ում ես ասում եմ, որպես լրատվական միջոց. Եվ դա ինձ ասում է իրավապահ մարմինների միջին և ոչ շատ բարձրացիչան միանց, դուք հասկանում եք ինչ նշանակում, որ ինձ հետախուսում է հայտարել Ադրբեջանը, ես այդպես եմ արդեն կարծում, որովհետև այլ բան չկա, որովհետև ես հետախուսման մեջ չեմ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից. Ինտերպոլի միջոցով, որը Հայաստանի Հանրապետությունը ընդունել է և փորձել են ճշտել, ես որտեղ եմ բնակվում, և դա արվել է Ադրբեջանի պահանջով. Մենք պետք է պաշտպանենք։ Ինչպես դարձավ դրանք ոստիկանության աշխատակիցները։ Ոչ, ոստիկանության աշխատողներ չէին։ Ազգային Անվտանգության Ծառայության։ Ոչ, կառույցի ներկայացուցիչներ էին։ Չգիտեմ, իրենք նույնպես չգիտեն։ Ոստիկանության համազգստով 3 անձ։ Բայց եթե հետախուզման մեջ լինեիք նաև Հայաստանում, թերևս պիտի ոստիկանությունը, ուր դուք ներկայացել էիք, որովհետև մենք ներկայացել ենք, որ փոշի մի հետախուզում չկա իմ նկատմամբ։ Լավ, թերևս կպարզվի դա։ Միգուցե եւ ես այդքան վստահ չեմ, որ կպարզվի, որովհետև այս տեմպերով որ գնանք, երևի թե դատավճիռը դատավորի, երբ որ դատավճիր կարդա, երևի թե արդեն իշխանությունները կլինեն ադրբեջանական եւ այդ ժամանակ էլ արդեն իմ կարծիքով վերջ մի շատ իմաստուն մարդ ինձ ասաց, դու պատկերացնում ես, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունը ինձ հարազատ մարդկանցից մեկը, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները անցնեն վերջնական ադրբեջանցիների ձեռքը, դու պատկերացնում ես ձեր վիճակը ինչ հալինելու։ Ես արդեն պատկերացնում, ես արդեն ոչ թե պատկերացնում, այլ հավատում եմ, որ այդպիսի բան կարող է լինել։ Էդվարդ Ներսիսյանը, ով մեր գործով ամբաստանյալ է հանդիսանում, ծայրահեղ ծանր առողջական խնդիրներ ունի այն կարգի, որ իսկապես իր առողջությունը թույլ չի տալիս, այսինքն անբուժելի է, և դատապաշտական փորձաքննությունը այսօր ներկայացրած իր եզրակացությունը, որի հիմա վրա փաստացի ասացին, որ այդ մարդը վերջ, անհնար է բուժել, միայն կարող ենք անել հնարավորինս, որպեսզի ծանր չտանի, ցավալի չլինի իր համար այն մնացած ժամանակը, որը որ պետք է ինքը ապրի, և մեղադրող կողմը չվարանեց 11 տարի պահանջել նրա համար, 11 տարի, մի մարդու համար, ով անցել է 90-ականներին բավականին մեծ ճանապարհ, մասնակցել է Շուշի ազատագրմանը և եղել է Վազգեն Սարգսյանի կողմից կոչած մահապարտների ջոկատից։ Եվ այդ մարդու համար մեղադրող կողմը այսօր պահանջում է 11 տարի, ով կարելի ասել մահավերձ իրավիճակում է գտնվում։ Ես ինչ սպասեմ, ավելի շատ արդարություն կսպասենք երևի ադրբեջանցիներից, քան թե այսօրվա ներկայիս իշխանություններից և պետական համակարգից։ Ես լուրջ եմ ասում, գոնե ադրբեջանցիները կգնդակահարեն, փամփուշտ չեն զլանա, չեն ասի փամփուշտ չենք ծախսի, գոնե կգնդակահարեն, կպրծենք համգլխից համգլխացավից, այստեղ չեն գնդակահարում քեզ, քեզ կամաց կամաց են սպանում, սպանում են այնպես, որ մյուսների համար դա օրինակ լինի, որ են հասարակ են քաղաքացիները, այն մարդիկ, ովքեր որ այսօր դժգոհ են, որ իսկապես սիրում են իրենց երկիրը, իրենց հայրենիքը, այստեղ տեսփյուրքում այդ մարդկանց համար դաս լինի, նրանք պետք է խլեն քո ոգին, խմեն քո արյունը, դա է իրանց նպատակը, այլ նպատակ չկա։ Պարոն Վարդանյան, ձեր ֆեյսբուքյան էջում նաև կոչեր եք հնչեցնում Աղավնոյի և Բերձորի հետ կապված, ինքնապաշտպանական կոչեր են դրանք, հարց էիք ուղղել, թե ովքեր ձեզ կմիանան, ովքեր են պատրաստ ձեզ միանալու, ուզում էի հարցնել, նախ միացողներ կան և որոնք են ձեր պլանները, ինչ եք նախատեսում, ինչ եք պլանավորում, շատերը կարծում են, որ միայն այնտեղ ներկայությամբ անգամ, ոչ թե զայնքով, այլ միայն ներկայությամբ կարելի է իրավիճակ փոխել, արդյոք պատրաստվում եք մեկնել այնտեղ ներկայություն ապահովել։ Ուրեմն տասնյակ երևի հարյուրավոր մարդիկ են արձագանքել, նաև անհատական գրել ինձ մեսենջերով, փորձվել են կապնվել ինձ հետ, և նպատակը մեկն է՝ պաշտպանել Աղավնոյն և Բերձորը, որտեղ կորցնելով Աղավնոյն և Բերձորը մենք կորցնենք ամբողջ Արցախը, Արցախը ամբողջովին հայտնվում է փակուղի մեջ,
Եվ մեր այն եղբայրները, ովքեր որ այսպես ընկած ձերքին պաշտպանում են Արցախի դիրքերը ադրբեջանցիների եւ վահաբեկիշների դեմ, մեր ընկերները, մեր եղբայրները հայտնվել են շրջապակման մեջ, ամբողջ Արցախ հայտնվել է շրջապակման մեջ։ Եվ ինչպես տեսնում ենք, Արցախի իշխանությունները նաեւ Հայաստանի Հանրապետության ոչ բարով իշխանությունները ներկայիս պահին ոչինչ չեն ձեռնարկում ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների սահմանների պաշտպանության համար ոչինչ չի իրականացվում։ Բառից եւ բունի իմաստով դուք կարող եք ինքներդ մեկնել Սյունիք, Եղարքունիք, Տաուշ եւ ապշած կմնաք մեր բանակի կարգավիճակից։ Մի քանի օր առաջ զրուցեցի մի լավ սպայի հետ Տաուշի մարզից, ով ինձ տեղեկացրեց, որ հենց իրենց գյուղով, գյուղի միջով Տաուշի մարզում ճանապարհ են սարքում, հենց իրենց տան առաջ ադրբեջանցիների համար, որպեսզի Տաուշի մարզով նույնպես ադրբեջանցիները ճանապարհ ունենան դեպի Թուրքիա։ Դրա մասին տեղեկ եք։ Դրա մասին չի խոսվում։ Երեք տեսակի ճանապարհ է կառուցվում։ Երեք տեսակի Հայաստանի Հանրապետությունում հեշտացնելու ադրբեջանցիների եւ թուրքերի երթևեկությունը իրար մեջ։ Դե Նիկոլ Փաշինյանը պարզ ասաց, որ կա հնարավորություն, բայց այդ ճանապարհը կարող են անցնել։ Այդ ճանապարհը կառուցվում է։ Եվ հետաքրքիր մի փաստ ասեմ, որ մեր բանակին հրահանգված է լքել դիրքերը Տաուշի մարզում եւ տեղափոխվել այլ տարածքներ։ Դրա մասին չի խոսվում, բայց դա կա։ Դա փաստ է։ Ստացվում է, որ այն զինվորական հաստատությունները, չաստերը, որ մենք ունենք այսօր, խոսքը անկլավների մասին է տավուշում գտնվող, այո, տեղափոխում են ամբողջովին դիրքերը, տեղափոխում են ամբողջովին, ամբողջ Տաուշի մարզի դիրքերը, զորքերը տեղափոխում են։ Այսինքն գործընթացը սկսված, անկլավները հանձնելու, շատ լայնամասշտաբ, ու շատ լայնամասշտաբ սկսված է։ Դա դու կարող եք ճշտել ինքներդ հարցում անելով պաշտպանության նախարարությանը եւ իհարկե հենց տեղում Տաուշի մարզում։ Այդ դեպքում գուցե բնակչությանն էլ պիտի տեղահանեին, բայց այդ մասին կարծես դեռ չի։ Դրա մասին դեռ խոսքեր չկա։ Ես համոզված եմ, երբ որ գա պահը, ինչպես Արցախում, Աղավնոյում եւ Վերջում կմոտիկանանք, ասեն 25 օր ժամանակ ունենք։ Տաներից դուք պետքա դուրս գաք։ Եվ դրանից հետո ժողովրդը ստիպված նորից լաց, կոս, ողբ եւ նորից իհարկե որ ողողքներ, որոնք որ անարդյունք են, ինչպես տեսնում ենք։ Շուրնուխում ի՞նչ եղավ։ Վերջիվերջո մենք ամբողջ որոտանը կորցրեցինք, ամբողջ որոտանը այսօր կորցրել ենք եւ դրա դիմաց մենք բացի քաղաքական լոզունգներից, շատ ներողություն բարի համար, բացի կապիկություններից ոչինչ չունենք։ Բարիզ եւ ունի իմաստով կապիկություններից, հայհոյանքներից, լուտանքներից, մեկը մեկին փնովելուց, մեկը մեկին ոչինչ չունենք։ Ինչ ունենք։ Ցույց տվեք մի բան, մի գործակ, մի գործողություն, որ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի պաշտպանվի Վորոտանը, Սյունիքը, Տաուշը, Գեղարքունիքը, Արցախը, ցույց տվեք, որպեսզի վերադարձնեն մեր ռազմագերիները, ցույց տվեք մեր գործողություն։ Դա լինի արտաքին քաղաքական ոլորտում, քաղաքացիական ոլորտում, ներքին քաղաքական ոլորտում, չկա գոյություն չունի։ Իսկ այսօր շատերի ես տեսնում եմ իշխանությունների կողմից աճեցած որոշ անձանց քայլերը եւ Վերձորում, եւ Աղավնոյում, եւ Տաուշում, եւ Եղարքունիքում, եւ Հայաս, եւ Երևանում, եւ Սյունիքում, ովքեր որ ստեյցիան, այսպես ասած, փորձում են ինչ-որ կոչերով հանդես գալ, որ տեսեք, պետք է փրկենք Վերձորը եւ Աղավնոն։ Վերձորը եւ Աղավնոն փրկելու համար պետք է ստեղծվի ինքնապաշտպանական ջոկատներ, այդ ինքնապաշտպանական ջոկատները, թեկուզ իրենց ներկայությամբ, ինչպես դուք ասացիք, թեկուզ առանձնենք, բայց պետք է գտնվեն այնտեղ։ Պետք է լինեն այնտեղ, պետք է թույլ չտալ Բերձորի եղավ Աղավնոյի կորուստը, դա մեր համար Արցախի կորուստն է։ Արցախի կորուստի դեպքում մենք կորցնում ենք Սյունիքը, Սյունիքի կորուստի դեպքում կորցնում ենք ամբողջ Սիսիանի հատվածը, Սիսիանի հատվածը Ջերմուկը կորցնելուց հետո մենք կորցնում ենք Գեղարքունիքը, Գեղարքունիքի դիրքերը։ Շատ լավ, հիմա շարժում է սկսված, այնտեղ մարդիկ արդեն գնում են։ Շատ ուրախ եմ, մի քանի օր առաջ նաև Արտուր Այվազյանն էր խոսում այն մասին, որ զենք տվեք,
գնանք պաշտպանենք, կարծես որևէ արձագանք չկար, ոչ պաշտպանության բանակը, ոչ էլ Հայաստանի պաշտպանության նախարարությունը որևէ կերպ չարձագանքեցին, որքան հասկանում եմ, որովհետև այդ պահին, երբ մենք այնտեղ էինք եւ նկարահանում էինք անում, որևէ մեկը դուրս չեկավ, չհանդիպեց, չընդունեց եւ այդ պլանը, որի մասին խոսում էր պարոն Այվազյանը, չընդունեցին։ Հիմա ձեր առաջարկը ո՞րն է, դուք ինչ եք պատրաստվում անել։ Ես մտածում եմ, որ մենք մեր պրիկությունը մեր լեռների մեջ է։ Մենք պետք է ստեղծենք ինքնապաշտպանական ջոկատներ եւ անկախ ամեն ինչից, թե մեր իշխանությունները կամ Արցախի իշխանությունները նրանց համար հաջո է թե ոչ, մենք պետք է լինենք արցախցու կողքին։ Եվ մենք պետք է դա անենք մեր կյանքի ցավոք սրտի, մեր կյանքի գնով։ Եվ մենք պետք է ցույց տանք ճշնամուն, որ մենք չենք պատրաստվում կորցնել Արցախը։ Եվ դա պետք է արվի։ Անկախ թեկուս եւ նույնիսկ դիլի դա լինի դատարկ ձեռքերով, որովհետեւ եթե այդ տարածքները այսօր մենք հանձնեցինք, ոչ թե մենք, այլ ներկայիս իշխանությունները շատ հաջող ձևով հանձնեն ադրբեջանցիներին, ապա մենք կործանված ենք։ Մենք կործանվում ենք, ցեղասպանվելու ենք առանց մի կրակոցի։ Իսկ եթե մեռնելը կախ, խրխրանում է պետք։ Եթե մենք պետք է մեռնենք, գոնե մեռնենք կռվելով։ Գոնե մեր այն սերունդները մեզանից հետո գոնե գլխի կոր ման չենք աշխարհում։ Գիտեք, պարոն Վարդանյան, շատերն ասում են, որ դա ինքնասպանություն է, որովհետև կամավորական ջոկատներով կանոնավոր բանակի դեմ չեն պայքարում եւ կա թերահավատություն որոշ դեպքերում։ Ի դեպ 90-ականներին նույնպես կամավորական ջոկատներով կարողացան ջախջախել։ Բայց այն ժամանակ Ադրբեջանի բանակը կանոնավոր բանակ չէր, այն դաշնակիցներին, որ ունի այսօր։ Բայց ասեմ ձեզ, որ այն ժամանակ Թուրքիան եւ այլ երկրներ, ովքեր ունեին կանոնավոր բանակ, նրանք վարձու զինյալներով օգնեցին Ադրբեջանի եւ նրանք բավականին լավ կազմակերպված էին։ Ունեին զրահատեխնիկա, ուղղաթիռներ, ինքնաթիռներ եւ այդ դեպքում նույնպես մենք կարողացանք հաղթանակ ձեռք բերել։ Ի դեպ 44-օրյա պատերազմի ժամանակ բավականին մեծ աշխատանք արեցին հենց կամավորականները նույն այդ ահաբեկիչների եւ կանովար բանակի դեմ, եւ այսօր փառկացով ամբողջովին դեռևս, այսպես ասած, Արցախը չկարողացան բռնազավթել, կորցրած չի ամբողջ Արցախը, չկարողացան նրանք։ Ի դեպ Արցախի 44-օրյա պատերազմի ժամանակ մենք կորցրենք Արցախի 25%-ը, 50%-ը հանձնել են։ Այսինքն 44 օրվա ընթացքում Ադրբեջանը իր ամբողջ ներուժով, ֆինանսական, ռազմական հնարավորություններով, Թուրքիայի, Պակիստանի, Սաուդյան Արաբիայի, Իսրայելի անութաչումներով եւ աջակցությամբ, ֆինանսական եւ այլն եւ այլն, եւ այլ պետությունների ուղղակի եւ անուղղակի աջակցությամբ չկարողացավ բռնազավթել ուժով 25%-ից ավելը։ Եվ դուք դեռ ասում եք, որ կամավորական ջոկատները ոչինչ չեն կարող անել կանոնավոր ադրբեջանցի բանակի դեմ։ Ադրբեջանը բանակ չունի, Ադրբեջանն ունի ամբող, ում տրված է լայն հնարավորություն, այսպես ասած, ելնելով իրենց ֆինանսական հնարավորություններից, օգտագործել այն տեխնոլոգիաները, որոնք նրանք կարողանում են ձեռք բերել այլ երկրներից։ Իսկ մենք ունենք մարդկային որակ, իսկ մարդկային որակը միշտ վեր է բոլոր այն տեխնոլոգիաներից, որը կիրառվում են պատերազմներում։ Պարոն, հետաքրքիր է, որ նաև Արցախի իշխանությունները որևէ կերպ ընդդիմանալու, որևէ կերպ աղանալ եւ բերձորը պահելու քայլեր չեն ձեռնարկում։ Ինչ կասեք, ինչու՞ նախ։ Դե եթե Արայիկ Հարությունյանը այսօր բերձորի եղավ աղավնոյի թեմաները թողած Սևանում վիլիա է սարքում, իսկապես վիլիա է սարքում, մեծ հանգստատուն է սարքում իր համար Արայիկ Հարությունյանը, ես դա երեք կարդացի բավական հետաքրքիր հայտարարությունների մեջ, եւ ինչու ոչ, եթե Արայիկ Հարությունյանը այսօր զբաղված է իր վիլյայով, այն ժամանակ չունի, որպեսի աղավնոյի եւ բերձորով զբաղվի, եւ ես համարում եմ, որ Արցախում իշխանություն գոյություն չունի, համենայն դեպս ընտրված իշխանություն գոյություն չունի։ Արցախի իշխանությունը իմ կարծիքով բռնազավթված է, Արցախի իշխանությունը բռնազավթված է, եւ Արայիկ Հարությունյանը ժամ առաջ պետք է հրաժարական տա, եւ Արցախին հարկավոր են նոր իշխանություններ ազգային սկզբունքներով, ովքեր իրենց ամբողջ ներուժը ներկդնեն, որպեսի ուժեղացնեն Արցախի պաշտպանության բանակը, հնարավորություն տրվի
Արցախում հայ զինվել եւ պայքարել իր ազատության եւ անկախության համար եւ ստեղծել հեռանկար, որտեղ Արցախը անբաժանելի մաս է կազմի մեր Հայաստանի։ Իմ կարծիքով դա միակ տարբերակն է։ Այլ տարբերակ այսօր չունենք։ Իսկ Արցախում Արայիկ Հարությունյանը թե ինչ կանի, այնտեղ իշխանությունները թե ինչ կանեն, երբ որ Բերձորը փակեցին, Արայիկ Հարությունյանը գալու է Սևան իր վիլայում հանգստանալու, այնտեղ մնալու են անիշխանություն։ Հետո իշխանության համար կռիվ կտան, վերջում էլ թուրքը կմտնի մնացածին գջարդի կպրծնենք։ Այդ տալնելու Արցախում։ Եթե մենք նայենք այնտեղի քաղաքական ուժերից երևի 70%-ին, 60-70%-ին, բոլորը ձգտում են ունենալ այն ինչ որ ունի Արայիկ Հարությունյանը, միլիոնավոր դոլարներ։ Այսօր Արցախ Հայաստանի մասին չի խոսքը դեռ։ Արցախում ունենալ միլիոնավոր դոլարներ, Արցախում դա հանցագործություն է։ Հիմա եթե ինչ որ մեկը ինձ ասի, որ Արայիկ Հարությունյանը շատ հիանալի տեսագետ, բիզնեսմեն անձնավորություն է եւ այն վաստակել է իր խելքով, այդ մարդու կարելի է տեղում գնդակահարել որպես աշխարհի ամենաապուշ մարդու։ Բավարարեն, ինչ պետք է անի մեր ընդդիմությունը, որ չի անի։ Ես գիտեմ, որ խորհրդանական ընդդիմության մասին է խոսքը, ես գիտեմ, որ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների մի խումբ պատգամավորներ այս պահին Արցախում են, գոնե մամուլն այդ մասին գրել։ Ինչի համար։ Հանդիպումներ են ունենում, թերևս նաև գայցել են Աղավնու եւ Բերձոր։ Ինչ ունի անելու խորհրդանական ընդդիմությունն այսօր։ Խորհրդանական ընդդիմությունը համալարաչինը պետք է հրաժարական մանդատները վայրդենի, հրաժարական ներկայացնի։ Համալարաչինը դա է։ Երբ որ դա գանի խորհրդանական ընդդիմությունը, այդ ժամանակ մենք կհասկանանք, որ այդ մարդիկ իրենց կոչերով հանդերձ անկեղծ են, եթե ոչ։ Վտանգն այն է այստեղ, որ եթե գործող պատգամավորները մանդատները վայրդենեն, կգտնվեն այլոք, ովքեր կվերցնեն։ Եվ հույս չկա, որ վստահություն չկա, որ բոլորը միաձայն ամբողջ ցուցակ կոմանդը գրկված ամբողջ ցուցակ, այո, կհրաժարվի։ Ինչ նշանակ։ Ես վստահ եմ դրանում, դրա համար ասում եմ իրենք վայր չեն դնում, որովհետև նախքին ԿՊԱ-ականներն այսօր հայրենիք ուսակցության անդամներ են, նախքին հայրենիք ուսակցության անդամներն այսօր ԿՊԱ-ական են, այնպես որ խորհրդանական ընդդիմություն ասելը ճակերտավոր մի քիչ հարաբերական է։ Այն որ նրանք գնացել են Արցախում հանդիպումներ ունենալու, 2020 թվականից աշկող նրանք հանդիպումներ են ունենում։ 2021-20 թվականները ռեալ 21-22 երկու տարի ու կեսը նրանք հանդիպումներ են ունենում։ Ցույց տվեք մի արդյունք խորհրդանական, այսպես ասած, փողոցային եւ ինչու ոչ խորհրդանական ընդդիմության կողմից մի արդյունք, որով նրանք կարողացել են որոշիչ քայլեր իրականացնել քաղաքական, ռազմաքաղաքական եւ ինչու ոչ արտաքին քաղաքականության դաշտում։ Ցույց տվեք մի քայլ, գոյություն չունի։ Հանդիպումներ, հանդիպումներ, խոսքեր, խոսքեր, ժողովուրդը հոգնել է խոսքերից։ Ժողովուրդը զզվել է խոսքերից։ Ժողովրդի կոկորդին է հասել արդեն, երբ որ Ադրբեջանի նախագահը լկտի ձևով հայհոյում վարկաբեկում է Հայաստանի Հանրապետությանը, հայոց բանակին, մեր զոհված տղաներին, երբ որ թուրքը գալիս ծիծեռնակաբերդում ձեռ դեռնում մեր միջուկես ցեղասպանության զոհերին եւ ներկայիս իշխանությունների եւ ինչու ոչ նաեւ ընդդիմության, այսպես ասած, նույն խորհրդանականների կողմից չկա ոչ մի քայլ, առարկայական քայլ, գոյություն չունի քաղաքական դաշտում։ Նրանց ցույց են տալի, որ կան։ Մենք էստեղ ենք։ Մենք ունենք ֆինանսական ռեսուրս, մեդիա ռեսուրս եւ այլն։ Բայց առարկայական քայլեր քաղաքական կամ Աղավնոյի Բերձորի պաշտպանության վերաբերյալ կամ որևէ առարկայական քայլեր չկան, գոյություն չունեն։ Մենք շուրնուխը կորցեցինք, կորցեցինք Ջերմուկից 41 կիլոմետր քառակուսի կիլոմետր, կորցեցինք Ադրբեջանը քայլով եկավ մտավ, հիշում եք այդ դեպքերը։ Երբ որ արդեն մեր հերթն է, որ պետքա զինված ուժերը, նաև կառավարական ջոկատները, ի դեպ ասեմ ձեզ, վիետ վերադարձնել 41 քառակուսի կիլոմետրը կորցրած, գիտեք ինչ հրաման է եկել։ Չփորձվեք առաջ գնալ։ Դուք գիտեիք դրա մասին։ Այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Վաղարշակ Հարությունյանն էր, եթե չեմ սխալվում, հենց անմիջապես, հենց պաշտպանության նախարարության կողմից հրաման է եկել առաջ չգնալ, չփորձվեք։ Հիմա ես ձեզ հասարակ պրիմիտիվ հարց եմ տալիս։ Թշնամին բռնի ուժով մտնում է Հայաստանի Հանրապետության միջազգային ճանաչված սուվերեն տարածք, բռնազավթվում է 41 քառակուսի կիլոմետր, գերավարում է հայ զինվորներին և պաշտպանության նախարարության կառավարության կողմից հրաման է գալի, որ առաջ չգնաք, չփորձվեք հանգարց ազատագրել 41 քառակուսի կիլոմետրը,
եթե կարող է ինչ-որ մեկը ինձ դա բացատրել, եւ դա համարել օրինական քաղաքական իշխանության եւ ինչու ոչ, ընդդիմության կողմից քաղաքական քայլերի ճիշտ քաղաքական քայլեր, ապա ես ինչ ասեմ, նշանակում եմ մենք այլևս երկիր չունենք, մենք պետություն ունելու իրավունք չունենք, եթե մենք դա կարող ենք հանդուրժել։ Դա բացատրվեց, չէ՞, ասացի։ Օրինակ Սավլիջի դեպքում, Սավլիջի 30%-ի համար չենք պատերազմելու, ձյունոտ սարերի համար չենք պատերազմելու, սա էլ է դրամաբանության մեջ է։ Ադրբեջանը դասեր քաղի նրանց ասացից, Ադրբեջանը 30% փոքր վերցնելու կգա։ Ամեն անգամ մի փոքր կվերցնեն, սա կասեն դե դրա համար չեք կռիվանելու։ Էլի մի փոքր կվերցնեք, դրա համար ու չեք կռիվանելու։ Ժողովուրդ ջան, դրա համար չեք կռիվանելու։ Վերջում գրան կհասնեն Երևանի այս մերանը կհասնեն։ Հո դրա համար կռիվ չենք արել, ժողովուրդ ջան, մի Երևան էլի, դեր կտան կգնա։ Լորին ունենք, Շիրակը ունենք, Տաուշից արդեն մտել են, Տաուշը արդեն տվել ենք, չկա Տաուշը, Տաուշից տվել ենք։ Ադրբեջանը պահանջ ներկայացրել Գեղարքունիքի մարզից միջև Սևանա լիճը պետքա հանձնվի Ադրբեջանին 3 ամսվա ընթացքում։ Դա գիտեիք դուք։ Ճանապարհը շորժայի պետքա հանձնվի Ադրբեջանի շահագործման համար։ Դրա մասին տեղյակ չենք։ Ժողովուրդը դրա մասին չի խոսում։ Իսկ Ահավնոյի Բերձորի մասին բարձրաձայն մենք գոռում ենք։ Այդ դրա համար ոչ մեկ չի խոսում այդ այս բաների մասին։ Պարոն Մարտիրյան, ի՞նչ է նշանակում շորժայի ճանապարհը։ Շորժայի ճանապարհը հանձնում են Ադրբեջանի, միջև Սևանի լճի ապա հանձնելու են Ադրբեջանի։ Դա իրենց հավատությունների մասին իրենք խոսում են եւ շատ են խոսում, բայց դե ի՞նչ հավատություն մենք խոսացինք ըստ էության Ադրբեջանի կողմից, ի՞նչ հավատություն ունեցան իրականացավ։ Հիմա ներկայիս իշխանությունները եւ ընդդիմությունները ի՞նչ ուզում են ասեն։ Եթե ուզում եք ճշմարիտ տեղեկություններ իմանալ, նայեք ադրբեջանական լուրերը, որտեվ մեր իշխանությունները եւ քաղաքական այդպես ասած ընդդիմությունը չակերտավոր լավ ասեմ ընդդիմության կողմից, դուք ճշգրիտ տեղեկությունը չեք իմանա, բայց այն որ շորժայից միջև վարդենիս քաղաք Սևանի ափով եւ այդ ճանապարհը պետք է հանձնվի Ադրբեջանի, դրա մասին բանակցություններ գնացել են եւ գնում են, դրա համար Գեղարքունիքում դիսկեր չեն ամրապնդվում։ Բանակցում է Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ կարող բանակցել։ Դու կարող ես բանակցել։ Բանակցում են մարդիկ, ովքեր լծակներ ունեն։ Ես չեմ կարող բանակցել, ես լծակներ չունեմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ ես իմ մանկությունս, այսպես ասած, մանկությունս սկսած միջև առեսօր, սա իմ հայրենիքն է, ինչպես ինձ եղել է իմ ծնողներին, իմ պապերին եւ իմ նախնիներին, եւ ես դա չեմ պատրաստվում ոչ մի թիզ տամ Ադրբեջանին, թե Հայաստանի Հանրապետության լծակներ ունեցող որ ընդդիմությունը կամ որ իշխանության պաշտոնյան բանակցություններ կվարի Ադրբեջանի հետ, դա ինչ չի տարբերվում։ Ես թքածում եմ այդ բանակցությունների վրա։ Ես չեմ ընդունում նոյեմբերի 9-ի ստորագրված համաձայնագիրը, որտեղ ես դա իրավական չեմ համարում։ Ես դա իրավական փաստաթուղթ չեմ համարում։ Դա պայմանավորվածություն է, որը ձեռք են բերել Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ, որը չի բխում Հայաստանի Հանրապետության պետական եւ ազգային շահերից։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես չեմ կարող դա ընդունել, ու ես դա չեմ ընդունելու։ Ինչի՞ պետք է ես դա ընդունեմ։ Ինձ կարա՞ք ասեք, եթե այսօր դուք տուն ունեք, ինչ-որ մեկը գա ձեզ ծեծելով հանի դուրս, կողքից իրավապահ մարմիններն ասեն դու մենք ինչ կարանք անենք, ինքը գեներալ է օրինակի համար, դուք երկու տարբերակ ունեք։ Տեսեք, պարոն Մարտիրյան, իշխանությունները նույնիսկ անկլավները հանձնելու մասին պնդում են, որ այդ խոսակցությունները իրականության չեն համապատասխանում։ Հիմա մենք խոսում ենք Հայաստանի սուվերեն տարածքի մասին։ Խոսքն այն մասին է, որ բանակցվում է ըստ ձեզ, բանակցվում է Հայաստանի սուվերեն տարածքը հանձնելու Այո։ մասին։ Այո, նաև Եղեգնաձորի ճանապարհը, Գորիս գնացող ճանապարհը որ կա, նույնպես խոսում է դրա մասին, որ այդ ճանապարհը նույնպես Ադրբեջանի վերահսկողության տակ պետք է անցնի։ Դա էլ հո խոսակցություններ չեն։ Եթե դրանք զուգ լոկ խոսակցություններ են, ապա Հայաստանի Հանրապետության իշխանությունը քեն թազա ճանապարհ սարքում դեպի Սյունիք, դեպի Գորիս։ Չէ՞։ Ինչ խոսակցություն եղավ, ներկայիս իշխանությունն ասացին, որ դրանք կեղծ խոսակցություններ են, կեղծ պայմանավորվածություններ են դրանք, մի հավատացեք, ժողովուրդ ջան, անկլավները ով ասում պետք է հանձնենք, հանձնողը հանձնելա, մենք մենակ իկատալ ենք ածում, բայց այդպիսի բաներ չկա, բայց ամիսներ հետո կորստերով գնում ենք, մեզ ասում են այդպիսի բան չկա, բայց մենք կորստերով գալիս ենք,
Դուք հասկանում եք, որ ընդհանուր տարածքից Արցախի եւ Հայաստանի Հանրապետության տարածքներից մենք երևի 35%-ը կորցրել ենք արդեն, եթե ընդհանուր վերցնենք Արցախը եւ Հայաստանը միասին։ Մենք կորցրել ենք 35%-ը եւ օր առ օր կորցնում ենք, ասենք էս թիվը շարունակում է կրկնապատկվել։ Դուք հասկանում եք, որ գալիա մի պա, որտեղ երբ որ արդեն Ադրբեջանը իր ոտքը ամրապնդեց Հայաստանի Հանրապետությունում, մենք այլևս ոչինչ չենք կարողանալու անել, որտեղ մենք դառնալու ենք թշնամու գերին։ Մեր երկրում դառնալու ենք թշնամու գերին։ Եվ դրա մասին շատ հիանալի տեղյակ են նույն այդ խորհրդարանական անդիմությունը։ Շատ հիանալի դրա մասին տեղյակ են։ Ժամանակին խոսեցին, որ մարդկանց պետք է հանեն մի քանի օրվա ընթացքում, սա պետք է հեռանա եւ այլն, դա չեղավ։ Օգոստոսի 2-ին պետք է մանդատները վայրդրեն, դա էլ չեղավ։ Հիմա մենք խոսում ենք ինչ-որ բանակցությունների մասին։ Լավ, ում հետ եք բանակցում։ Մի քանի օր առաջ ես տեսա, որ ինչ-որ Վիտալի Բալասանյան, ես չգիտեմ դա ճշմարիտ է թե ոչ, բայց Վիտալի Բալասանյանը ադրբեջանցի բարձրաստիճան պաշտոնյանի հետ եկել էր Բերձոր։ Լավ, մենք ինչ ենք սպասում այն մարդկանցից, ովքեր որ պատճառում մեղավորն են մեր տարիների թալանացի կորստի սպանությունների։ Ժողովուրդ, ինչ ենք սպասում։ Մենք ուսում ենք, որ մի տասնյակ, այսպես մի խումբ մարդիկ, ովքեր որ 30 տարվա ընթացքում ոչինչ չեն արել, բացի գրպել, չրպելուց, թալանելուց, ուտելուց, սպանելուց, երկիրը ծախելուց, մենք փորձում ենք այդ 10 մարդու մեջ, նույն մարդիկ, մենք փորձում ենք նրանց մեջ չարած փոքրը գտնենք, տեսնենք ով ավելի քիչ գերել, ով ավելի շատ թալանել։ Ասում են նախկինները թալանել են բանակը, բայց հող չեն հանձնել։ Ներկաները չեն թալանում, բայց հող են հանձնում։ Ես լուրջ եմ ասում։ Չէ, ներկաների մասներ են ասում։ Չէ, լավ է, դրանք թալանում են։ Ամեն մեկ դրան նա։ Նախկինները իրանք իրանց են ասում, ժողովուրդ, մենք թալանել ենք։ Մենք չենք ժխտում։ Մենք խփել ենք, սպանել ենք, բռնաբարել ենք, թալանել ենք, կերել ենք զինվորի հաց, ամեն ինչ, բայց մենք հող չենք հանձնել։ Սրանք էլ ասում են, մենք չենք թալանում։ Բայց թալանում են իտոգուն տակում, դե երբոր սրանք դառնան նախի, սրանք եք ասեն, թանալեն ենք, բայց դե մենք ու մեղավոր չենք։ Իմ որ թալանել էին, նրանք էին մեղավոր, երրորդ էշելոն ենք դում արդեն։ Փաստացի չի ստացվում, որ բոլորը խոսում են, որ իրենք պատասխանատու մեղավոր չեն։ Հարգելիս, ձեր տանը, ընտանիքում հայր, մայր, չէ, երեխաներ, երբ որ հայրը և մայրը ձախողում են, չէ, երեխաների ապագան դառնում է ոչ կողմնորոշից։ Հիմա պատկերացրեք, ընտանիքում տիրի շատ կներեք բարեմար բարդակ, երեխաները հաց չունենան, խուլիգանությամբ զբաղվում եւ այլն, եւ որ ծնողներին հարցնեն, ասեն, ինչու՞ ձեր երեխաներին չեք դաս ծիրակում, ասեն, մեղավոր չենք։ Հայր ասի, մեր նա մեղավոր, մեր ասի, հեր նա մեղավոր։ Մենք ի՞նչ անենք։ Մենք պատասխանատու ենք, բայց մենք մեղավոր չենք։ Ո՞վ է մեղավոր։ Ես, դուք, դուք լծակներ ունեք, որ օդան տալու։ Ոչ, ես էլ չունեմ։ Կգամ յոր մենք էլ լծակները կունենանք, դրանում կասկած թող չունենան։ Ոչ սրանք, ոչ նրանք, մենք կունենանք էլ լծակները։ Երբ որ գայ պահ մենք էլ լծակներ ունենք, մենք ճիշտ կօգտագործենք։ Բայց հիմա մենք էլ լծակները չունենք, ո՞վ է պատասխանատուն։ Ասում են Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեզ ընտրեց, դու ես մեղավոր, մեզ ընտրեց, մենք էլ անում ենք ինչ որ դու, մենք էլ ինչ որ ասել ենք, դա էլ անում ենք։ Ոչ մեկին չի ընտրել, որպեսզի բանակցությունների ընթացքում Հայաստանի Հանրապետության դե յուրը եւ դե ֆակտո անկախությունը, պետականությունը կասկածի տակ դնեն, կամ հանձնեն, կամ ծախեն, կամ սրա նրա բանը սարքեն, գաղութը սարքեն, դա չի լինելու։ Հարգելիներս, չի լինելու դա։ Դուք հասկացեք, որ 16 տարի, 20 տարի, 30 տարի ազատազրկումով, սպանություններով դուք չեք հասնելու ոչ մի արդյունքի։ Կա խոսակցություններ պետական մարմիններում, որ Ադրբեջանը եւ Թուրքիան Հայաստանում ունեն դիվերսիոն խմբեր Հայաստանի Հանրապետությունում, եւ դրա մասին ըստ էության կան տեղեկություններ։ Դուք հասկանում եք, որ այդ դիվերսիոն խմբերը նրա համար չեն, որ դիվերսիոն ակտ իրականացնեն, այլ նրա համար են, որ Ալիևի ասած ռևանշիստ ուժերին վերացնեն։ Ես լուրջ եմ ասում, այդպիսի խոսակցություններ եմ պատահում։ Դուք հասկանում եք, ինչ վիճակում եք։ Դուք ձեզ ռևանշիստ եք համարում։ Միանշանակ։ Կասկածի տակ չվեգալեք։ Ես պետքա տեսնեմ ին թշնամու, թե ինչպես է նա ողբում, երբ որ նա կորցնի իր ամբողջ կարողությունը, եւ մենք ազատագրենք Արցախը։ Ես Շուշին ազատագրելու եմ։ Դա Շուշի ազատագրմանը ներկա եղա իմ հայրը, մասնակցել եմ հայրս, եւ ես մասնակցել եմ Շուշիի երկրորդ եւ վերջնական ազատագրմանը եւ Արցախի, եւ տեսնելու եմ Արցախի միասնությունը Հայաստանին, եւ դա լինելու է միանշանակ
Այնուրև երբ ես ասելու եմ ես որպես հայ, որպես իմ ծնողի որդի, որպես հայր, որպես Հայաստանի անկախության քաղաքացի, արեցի ինչ որ պետք է անեի, ես հիմա կարող եմ ազատ շնչել։ Դրանից հետո գլուխս կուտեն, բանտարկեն, ինչ ուզում են թողան դրանից հետո։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։